Թաշենյանի նոր առաջարկը Պուտինին, Կրեմլի լրությունն ու էսկալացիայի ըտանգը Պոլիսիկսանիին Ռուսաստանի միջնորդությամբ Ղեգարքունիկի սահմանին ձերբերված հրադադարի մասին համաձայնությունը չի պահպանվել։ Հայաստանի պաշտանություն նախարարությունից հայտնել են, որ այսօր առավոտյան ժամը 8:40-ին թշնամու զինուժը կրկին սադրանքի է դիմել։ Կրակ բացելով հայկական դիրքերի վրա փոխհրաձգությունը ցավալվել։ Հրազանային վիրավորումը ստացել պայմանագրային 6 զինծառայող 3-ի փոխհրաձգության հետևանքով էլ զոհվել է 3 վիրավորվել 5 զինծառայող։ Փաշինյանը քարավարության այսօրվա ըստի ժամանակ առաջարկել է դիտարկել հայ- ի ողջ երկայնքով ռուս սահմանապահ հենակետեր տեղակայելու հարցը կրեմլում Փաշինյանի առաջարկը չեն ողջունում Երևանի հետ շփումները շարունակվում են ես ավելացնելու բան չունեմ Ռուսաստանի լրագրողներին Մոսկվայի դիրքորոշումն այսպեսի ձևակերպում է փոխանցել կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը Պուտինի խոսնակի ոչինչ չհասող մեկնաբանությունը ըստ քաղաքագետ Սուրեն Պետրոսյանի վկայում է այն մասին, որ հայ-ադրբեջանական սահմանին ռուս սահմանապահների տեղակայելու վերաբերյալ մոսկվայում վերշնական որոշում չունեն։ Հիշեցնենք, որ դեռևս մայիսի 27-ին Նիկոլ Փաշինյանն առաջարկել էր հայ-ադրբեջանական սահմանին տեղակայել Ռուսաստանի կամ ՀՀԿ ՄԱՀԿ մխա անդամերկրների դիտորդների, սկսել դեմարկացիա եւ դելիմիտացիայի աշխատանքներ։ Ուշագրավ է, որ Փաշինյանն իր նախին առաջարկությունը խմբագրել է եւ Խաղաղագետ Ռուբեն Մեհրաբյանը նշում է Փաշինյանի այս առաջարկը թեև վերջնական չէ, բայց շատ ըստ տանգավոր է, ըստ նրա ռուսահաղթանակների տեղակայման հայ-ադրբեջանական սահմանի ամբողջ երկայնքով սպառնալիք է հայաստանի ինքնիշխանությանը։ Այսօրվա կառավարության նիստում Փաշինյանը ռուսաստանի առաջվող մի քանի ուշագրավ հայտարարություններ հնչեցրեց։ Վարչապետի պաշտոնակատարը հatok ուշադրություն հրավիրեց այն փաստի վրա, որ Բաքվում գրեթե բոլոր տվյալների դատապարտվածները գերեվարվել են նոեմբերի 9-ից հետո ռուսահաղթ Հաստանի ու ուղղված խորհարտված դժգոհությունը նկատում Հայ Ադրբեջանական սահմանի շփման գոտում տեղի ունեցած մարտեից մինչև 2 օր անց կատարվածին անդրադարձել է ՀԱՊԿ-ն մտահոգություն հայտնելով ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Ընդգծենք, սակայն որ Հայաստանի անվտանգային գործենքեր ՀԱՊԿ-ն Ադրբեջանի հраհրած ագրեսիան դատապարտող որևէ բարձի ասել։ Իդեպ Նիկոլ Փաշինյանն այսօր հույս հայտնել է, որ Ադրբեջանի եւ Հայաստանի փոխադարձ մեгаդրանքների իշխությունը parzelu հարցում հնարավորությունից մեګه կարող է լինել ՀԱՊԿ մոնիթորինգային առաքելության տեղակայ այլ ընդունելի ֆորմատներ կարող են լինել ներառյալ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության կողմից, մոնիթորինգը։ Խաղաղագետ Սուրեն Պետրոսյանը նշում է, Փաշինյանի այս հայտարարությունը կարող է ընկալվել որպես վերջնագիր։ Սահմանային լարվածությանը զուգահեռ ԱՄՆ ներկայացուցիչների պալատը Օռենզդրական փոփոխություն է ներկայացրել, որով սահմանափակում է Միացյալ Նահանգների կողմից ռազմական օգնության դรามադրումը Ադրբեջանին։ Այս փիսով Ադրբեջանին չի կարող գումար հատկացվել միջազգային ռազմական կրթության եւ վերապատրաստման, ինչպես նաեւ արտ ներով անցած տարի Բաքու-Վաշինգտոնից 1.6 միլիոն դոլար է ստացել նկատենք սակայն որ այս օրենսդրական փփփությունը մասնակի է կրճատում ամերիկայից ռազմական օգնություն ստանալու ադրբեջանի հնարավորությունները ամնօրենսդրությունը լիազորում է ամերիկայի պաշտոնական գերատեսչությանը սեփական հայեցողությամբ ռազմական սարքավորումներ տրամադրել այս կամայ երկրին պայքարելու ահաբեկչության տրաֆիկինգի կամ թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ Ա բայդենը Պուտինի վտանգավոր վիճակի մասին Կովկասի դիլեման։ ՌԴ նախագահ Պուտինը հulis 28-ին հราวիրած օպերատիվ խորհրդակցության ընթացքում քննարկել է Ռուսաստանի սոցիալ-տտեսական վիճակը, ինչպես նաև միջազգային անվտանգային հարցեր, մասնավորապես Աֆغانստանում իրադրությունն ու Հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակը։ Այս մասին հայտնել է Պեսկովը, հավելյալ մանրամասներ հայտնել չեն, ինչպես ավելի վաղ էր հայտնել։ Ռադ միջնորդությամբ հրադադար է հաստատվել հայ-ադրբեջանական սահմանի Գեղարքունիի հատվածում։ Ուրադրբեջանցիները հուլիսի 27-ի «Գիշեր» և 28-ի «Լուսադեմին» փորձել են գրոհով վերցնել հայկական դիրքերից մեկը, սակայն հետ են շպրտվել՝ տալով կորուստներ։ Դժվախտաբար, թշնամուն հետ մղելու ընթացքում 3 զոհ է ունեցել նաև հայկական զինուժը։ Ինչը քննարկել Պուտինը, ճիշտ է, թեև ինչ պետք է քննարկեր կամ ինչ կարող էր քննարկել Պուտինը այն քաղաքականության համատեքստում, որնա վարում է Կովկասում արդեն ավելի քան 21 տարի, այդ քաղաքականության հիմքում Թուրքիան եւ Ադրբեջանն են, նրանց սիրաշահելու, նրանց ՌԴ-ի կողքին ամեն գնով պահելու մղումը։ Հետևաբար ինչ պետք է քննարկի այդ քաղաքականության հրամանատարը։ Այդ քաղաքականության առաջնորդը օպերատիվ համերտակցության ընթացքում, իսկ այդ ընթացքում տեղեկություն հայտնի դարձավ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի եւ ԱՄՆ հետախ սա զրույցում բայդենը խոսել էր պուտինի նրա հետ հանդիպման նրանից տպավորության մասին Բայդենը ասել էր որ Պուտինն հիանալի դիտակցում է թե ինչպես է թูลանում եւ անձոր դառնում Ռուսաստանը, որը նավթից եւ միջուկային զենքից բացի չունի ոչինչ, եւ այդ դիտակցումը ըստ Բայդենի Պուտինին ելում է շատ ցաներ հոգեվիճակի։ Միաժամանակ Բայդենը հայտարարել է որ դրանից իհարկե նա դառնում է ավելի վտանգավոր։ Ահա այդ համատեքստում առաջանում է թերևս մի կարևոր եւ ուսումնական հարց։ ԱՄՆ-ն Կովկասը լրջորեն դիտարկում է որպես տարածաշրջան, որը պետք է զերծ պահել կամ պաշտպանել վտանգավոր Պուտին ջանամը տանցային բևերի համար արկա պուտինի հոկեվիճակից բխող վտանգները սա հիմնարար նշանակության հարցն է եւ հայաստանի համար ուրեմն 33 խոսում ենք դավաճանների մասին գողերի մասին որտեղս քիչ չի հասկանում թե գողն ավելի ված թե ազգի դավաճանն ավելի ված ու ինձ բացատրում են որ գողը ինքը կոնկրետ վնաս է հասցնում մի մարդու իսկ ազգի դավաճանը փնោះ <վնասա> հասցնում մեր ամբողջ երկրին, մեր ազգին։ Բայց մի ժամանակ մարդը կարը առանց հսկանալու դառնա ազգի դավաճան, ոչ որ օրինակ, եթե ինքը գնում է ու գնում է թուրքական ապրանք, ինքը դառնում է ազգի դավաճան, որովհետև Թուրքիան ընդունված է մեր երկրի կոմից որպես ճշնամական երկիր եւ յուրաքանչյուր մարդ որ աճակցում է ճշնամական երկրին։ Օկնում է ճշնամիտ երկրին, ինքը դառնում է ազգի դավաճան։ Մեր երկրի ճշնամիտ դավաճանն է դառնում, ինքը որտե՞ղ աճակցում է ճշնամիտ երկրին։ Իմացա՞ր, ու գուղա եմասան ապուշ են որ դավաճան են դառնում ու գող են դառնում քրկ գողությ մա չի դառնա դավաճան ոչ թե իրանք դավաճան լինե դրանք չեն հասկանում ինչ են անում ոչ թե դավաճանները այ ապուշները որ չէ իրանք են դավաճանը դրանք վնաս Հա այսօր գնում է թուրքական ապրանք են առնում Այո ուղղակի թուրքական ապրանք են առնում իրանք դավաճան չեն Դե նույն դավաճան են դառնում պրոստի ինքս ապուշությունից ելնելով Այդքան։ Օրինակ, օրինակ Հակոբիկի լուսինեն օրինակ։ Թուրքական ապրանք չի, առանց չէ, ինքը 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 ինքն էլա, ի՞նչ է դավաճան, որ ինքը թուրքական ապրանք։ Դու սխալ ասեցիր, բայց բոմանունը տալիս ես, բայց յուրաքանչյուր մարդ, ով որ առնում է թուրքական ապրանք իքը կամ մտածված կամ ոչ մտածված դառնում է ազգի դավաճան լուսինեն ինչա լուսինեն չի առել ըտես դու խառնում ես լուսինեն շատ է էլի քուրիկներ առը իա քուրիկներ առել բայց ինքը վերծրել է ինքը ոչման չի արել ո՞վ ինքը լուսինեն վերծրել է Ինքը ինքը պետքա չվերցնի, բայց ինքը վերցրել է։ Ոբոր վերցնումա ինքն էլա դավաճանություն անում։ Որտեվ այն մարդը, որ վերցնումա։ Այն մարդը՝ տղես, ով որ վերցնումա նվեր թուրքական ապրանք, որ իրան բերել է։ Ինքը դառնումա աջակիցը։ Ինքը այդ համصدորցի չաշ շխտային մեջ է մտնում։ Ինքը մամաս ի՞նչ է դավաճանա, որ ինքը վերցրելա Լուսինեի թուրքական ապրանք։ Նախ Լուսինեն չի բերել թուրքական ապրանք, ուրիշ մարդա բերել։ Իսկ ես նորից եմ ասում, ո՞վ որ վերցնում է այդ նվերը, ինքնն էլն նույնպես դառնում աջակիցը այդ դավաճանության։ Կապչունի մամա տաթը ո՞վ է։